Ես շատ լավ հիշում եմ, օրինակ, 2022 թվական, եթե չեմ սխալվում, երբ որ նախագահ Վահագն Խաչատուրյանի երդմնակալության արարողությունն էր, եւ քաղաքական իշխանությունը ներկա չէր այդ ազգային ժողովի հատուկ նիստին, բայց ներկա էր ամենայն հայոց կաթողիկոսը, եւ ես ձեզ առաջարկում եմ գնալ եւ լսել ամենայն հայոց կաթողիկոսի ելույթը։ Դա ընդդիմադիր քաղաքական գործչի ելույթ էր եւ ակնհայտ էր, որ եկեղեցին առնվազն քաղաքական իշխանության, բայց ես նաեւ կպնդեմ, որ պետության դեմ բավականին վաղուց պայքար է սկսել։ Պետք է քննադատի պետությանը, պարոն Խանդանյան, պետք է խոսի եկեղեցին երկրի այնպիսի խնդիրների մասին, ինչպիսին օրինակ այն ժամանակ Արցախի հարցը կար եւ այլ անվտանգային ու մարտահրավերներ պարունակող։ Բնականաբար Հայաստանում Դուք ուզում եք լռություն պահպանել։ Չէ, բնավ ոչ, բնավ ոչ, բայց նաեւ եկեղեցին պետք է մնա իր լիազորությունների, իրավունքների, խնդիրների շրջանակներում։